ձեր քննարկման դեմներ կայացնում կառավարության Հայաստանի Հանրապետության 2020 թվականի պետական բյուջեին վերաբաշխում եւ Հայաստանի Հանրապետության կառավարության 2019 թվականի դեկտեմբերի 26-ի համար 19-19-ն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին որոշման նախագիծը կառավարության որոշման նախագծով առաջարկում ենք Թուրքիայի սահման Մարգարա Վանաձոր Տաշիր Վրաստանի սահման ընկած հատվածի հիմնանորոգման եւ հեղինակային հսկողության ծառայությունների համար հատկացնել 1.732.805.000 դրամ եւ Թալին Քարակերտ Թուրքիայի սահման հատվածի հիմնանորոգման հեղինակային հսկողության ծառայությունների համար 434.645.000 դրամ։ Խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, սա ըստ էության նախորդ թեմայի հետ կապ ունի, որովհետեւ մենք ասել ենք, որ գործազրկության հետ կապված պրոբլեմը լուծելու կարևորագույն գործիքներից մեկը տեսնում ենք կապիտալ ծախսերը, եւ մենք ըստ էության ես պան Պապիկյան, իմ տպավորությունը ճիշտ է, որ առնվազն վատ չի վիճակը այդ առումով։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, առնվազն վատ չի, ամեն ինչ իր հունի մեջ է ընկնում արդեն։ Դուք գիտեք, որ մենք որոշակի խնդիրներ ունեինք կապված տեխնիկական հսկողության հետ, ունեինք հաղթող տեղ հսկող ընկերություն, որը մինչև վերջ սպասեց, այնուհետև հրաժարվեց իր պարտականությունների կատարումից եւ մենք միջոցներ ձեռնարկեցինք այլ տեղ հսկողներ գրավելու համար։ Այսօրվա նիստով ամբողջությամբ ամփոփում ենք այդ խնդիրները եւ որևէ խնդիր չենք ունենալու։ Ես պարզապես կուզեմ նշել, քանի որ այլ նախագծեր այսօր չեն զեկուցվում, նշել, որ կառավարության կողմից հատկացված կապիտալ ծախսերի համար հատկացված շուրջ 22 միլիարդ դրամ ծախսերից զատ այսօրվա դրությամբ, արդեն իսկ սրա հաստատումից հետո, մենք կունենանք շուրջ 31 միլիարդ հաստատված ծախս, որը կենթադրի մեր կողմից հայտարարված ճանապարհների շինարարության կենսագործումը։